Գիտեք ինչի համար է Թաշկինակը տղամարդու այստեղ տեսնում։ Չէ, կասեք։ Որ կինը հենց լացի հանեն տան։ Տեսնենք, եթե լացող աղջիկ տեսնենք։ Արի մանգան։ Որ խնդրեմ կլացեք, դերասանուհի եք, չէ՞։ Ես լացեմ, գիտեմ, ես երբևէ չեմ լացում։ Դերասանուհի եք, չէ՞։ Չունի, ես նույն պրինցիպն եմ, երբևէ չեմ լացում։ Դիմա դերով գրված է, որ ձեր ամուսին ձեր դավաճանն է։ Ես ուղարկի, եթե դրա այնը դավաճանելու համար բաբշե չեմ լացում։ Բայց դուք դերասանուհի եք։ Բայց ո՞վ չունի, ես չեմ լացում, ի պրինցիպ։ Բայց ուրեմն ո՞վ դերասանուհի եք, կներեք, եթե ես դերասանուհի չեմ ընդհանրապես։ Ես ձեզ տեսել եմ ֆիլմերում։ Ինչ խաբ ունի բոլոր ֆիլմերում, ի՞նչ որ դերա։ Ես այստեղով եմ դերասանուհի, բայց չէ, բայց չեմ լացում։ Հոգով եք դերասանուհի, դրա համար չեք լացում։ Այո։ Այսինքն երբ ռեժիսորը ասում է, աղջիկ ջան, քո լացի, դուք ասում եք, չէ՞, ես հոգով դերասանուհի եմ, բայց ես չեմ լացում։ Չեմ լացում։